Դերևս նախորդ տարվա ավարտից, երբ որ դեռ ինստիտուցիոնալ փոփոխություններ տեղի չէին ունեցել, ոստիկանության անձնագրերի և վիզաների վարչության վարչական շենքում գործում էր օնլայն հերթագրումը։ Այս տարվանից արդեն նոր միգրացիա և քաղաքացիության ծառայության անձնագրային ծառայություններում տեղերում մենք ևս որոշել ենք ներդնել էլեկտրոնային հերթագրման համակարգերը, որովհետև դուք ինքներդ գիտեք ինչպիսի խնդիրներ էին առաջանում ընդհանուր առմամբ հերթերի հետ կապված, երբ որ մարդիկ ստիպված են լինում ժամեր շարունակ կանգնել հերթի մեջ, և ըստ այդմ մենք որոշեցինք, որ էլեկտրոնային հերթագրման համակարգը որոշչապով կդյուրինացնի այս իրավիճակը, և ներդրեցինք նաև անձնագրային ծառայություններում առաջիկա շաբաթների ընթացքում ամբողջ Երևան քաղաքը և քաղաքի բոլոր անձնագրային ծառայությունները անցում կկատարեն էլեկտրոնային հերթագրման սպասարկմանը, եւս 4-ը հուլիսի 10-ից անցում կատարեցին, հաջորդ շաբաթվանից հուլիսի 17-ից արդեն մնացած բոլոր Երևանի անձնագրային ծառայությունները եւս անցում կկատարեն էլեկտրոնային հերթագրման համակարգի։ Հուլիսի 10-ից արդեն էլեկտրոնային հերթագրումը գործում է նաև կենտրոնական անձնագրային ծառայությունում, Մալացիայի անձնագրային ծառայությունում, Շենգավիթի և Նոր-Նորքի անձնագրային ծառայություններում։ Բացառապես սպասարկվելու է էլեկտրոնային հերթագրման համակարգի միջոցով, քանի որ այլ կերպ հերթերը դառնում են անկառավարելի, և սա միակ միջոցն է, մենք եթե նույնիսկ թողնեինք ինչ-որ հնարավորություն, ապա կրկին կառաջանար այնպիսի իրավիճակ, երբ որ հերթերը կառավարել հնարավոր չէ լինի։ Ըստ այդմ առնվազն սկզբնական ժամանակահատվածում մեզ անհրաժեշտ է, որպեսզի ամբողջական հերթագրումը տեղի ունենա օնլայն հարթակի միջոցով։ Գիտեք, նաև այստեղ որոշակիորեն մշակույթի հարց կա, այս մշակույթը մեր անձնագրային ծառայություններում չի եղել, և մարդիկ որոշակիորեն տնայնավարության սկզբունքով են վերաբերվել անձնագրային գործողությունների իրականացնելուն, թողնելով վերջին պահին, վերջին վարկյանին, սա նաև որոշակի պլանավորման մշակույթի ձևավորման առաջին քայլ կարող ենք համարել։ Այս գործողությունները, անձնագրի հետ կապված գործողությունները, անձը հաստատող փաստաթղթերի և ընդհանրապես անձնագրային ծառայությունների հետ կապված գործողությունները արդեն պետք է դիտարկվեն որպես առօրյայի պլանավորման մաս։ Արդյունքները երկրորդ օրվանից արդեն իսկ տեսանելի էին, ֆիզիկական բազմամարդ հերթերը երկրորդ օրվանից այլևս գոյություն չունեին այդ անձնագրային ծառայությունների դիմաց։ Այո, երբ որ մենք նայում ենք հերթագրումը, արդեն մոտավորապես գրեթե բոլոր անձնագրային ծառայություններում, որտեղ անցում ենք կատարել էլեկտրոնային հերթագրման, շուրջ մեկ շաբաթ և ավելի բոլոր տեղերը զբաղեցված են, դա բնականաբար պայմանավորված է նաև զբոսաշրջային սեզոնով, նման ծառայությունների հանդեպ պահանջարկի աճով, ինչպես նաև միգրացիոն հոսքերի մեծացմամբ դեպի Հայաստանի Հանրապետություն ուղված, ըստ այդմ պահանջարկը բավականին մեծ է մեր ծառայություններից օգտվելու համար, բայց ֆիզիկական այդ տհաճ իրավիճակը, որ գոյություն ուներ անձնագրային ծառայությունների դիմաց, ըստ էության այդ խնդիրը լուծում է էլեկտրոնային հերթագրումը, և եթե մենք տեսնում ենք խնդրի լուծում ինչ-որտեղ, ապա պետք է շարունակաբար դա կիրառենք։ Էլեկտրոնային հերթագրման համակարգը նախկինում բավականին բարդ էր, հերթագրման համար անհրաժեշտ էր առավել խիստ նույնականացման գործիքներ կիրառել, բայց մենք հաշվի առնելով նաև այս պահանջարկի աճը բավականին դյուրացրել ենք էլեկտրոնային հերթագրման ողջ գործընթացը, անհրաժեշտ է ունենալ միայն էլեկտրոնային փոստի հասցե, mail, և մարդը մուտք է գործում migration.egov.am հարթակ, նա ընտրում է այն ծառայության տեսակը, որից ցանկանում է օգտվել, նշում է իր անձնական տվյալները, անուն, ազգանուն, անձը հաստատող փաստաթղթի համար և էլեկտրոնային փոստի հասցե։ Այս ճանապարհով ստանում է վերիֆիկացման կոդ, որը հավաքելուց հետո հավաստիանում ենք, որ գոյություն ունի նման mail և օգտատեր, որից հետո անձը ընտրում է այն վայրը, որտեղ որ ցանկանում է ստանալ իր ծառայությունը, այսինքն անձնագրային այն ծառայությունը, որից ցանկանում է օգտվել, ընտրում է օրը, ժամը,
Եվ արդեն ընտրված օրին եւ օրը եւ ժամը մոտենում է ուրեմն տվյալ անձնագրային ծառայություն օգտվելու համար նշված ծառայությունից։ Ակնհայտորեն Երևանամերձ տարածքներում նմանատիպ ծառայությունների, որովհետև էլեկտրոնային հերթագրման ներդրումը Երևան քաղաքում, Երևանամերձ անձնագրային ծառայություններում հերթերը շատացել են, բնականաբար, որովհետև մարդիկ չպլանավորելով փորձում են առնվազն Երևանին մոտիկ տարածքներում օգտվել անձնագրային ծառայություններից, բայց մենք պետք է նայենք ծանրաբեռնվածությանը։ Երևանամերձը առաջիկա մեր պլաններում է։ Այնուհետև մեծ քաղաքներում, Գյումրիում, Վանաձորում, կդիտարկենք նաև այլ վայրերում, բոլոր տարածքային անձնագրային ծառայությունները աշխատում են նաև շաբաթօրերը, նաև այն ծառայությունները, որոնք էլեկտրոնային հերթագրման միջոցով են ուրեմն իրականացնում իրենց գործունեությունը, եւս աշխատում են եւ շաբաթօրերը բաց է հնարավոր է հերթագրվել։ Բացի այդ, մենք պետք է քայլ-քայլ գնանք թվայնացման ուղղությամբ, սա է ճանապարհը, որպեսզի մենք կարողանանք կրճատել այն ծանրաբեռնվածությունը, որ կա անձնագրային ծառայությունների նկատմամբ։ Ներկայումս դեռևս կարողացել ենք թվայնացնել 3 տեսակի տեղեկանքների ձեռքբերումը եւ նույն on-line հարթակի միջոցով migration.gov.am հարթակի միջոցով, որով անձինք հերթագրվում են անձնագրային ծառայություններ այցելելու համար, այդ նույն հարթակով, եթե անցնեն խիստ նույնականացում, այսինքն ID քարտի միջոցով անցնեն նույնականացում, հնարավոր է հանրային ծառայությունների համարանիշի մասին տեղեկանքը, հաշվառման մասին տեղեկանքը եւ անձը հաստատող բոլոր փաստաթղթերի մասին տեղեկանքը ստանալ on-line ճանապարհով, կգեներացվի PDF ֆորմատի, ուրեմն տեղեկանք QR կոդով, որը հնարավոր է վերիֆիկացնել e-verify հարթակի միջոցով։ Thank you.